Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հետ թագանթողարկումն է բարձրացի։ Արմենակ Աբրահամյան հրագիրը հղած Պուտինը Մոսկվայի մեջ տեղի ունեցած ավերջության գաբակցությամբ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարներու 7-րդ օրը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Քետավանի ուշարձանը փակվի վանդալիզմին թիրախ։ Սեր, հայրենասիրություն և միասնականություն արշակ երկրորդի Երևանի օպերայի ընթատանի թեմի վրա։ Լևոն Արոնյան դարձած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու Քաղաքի խաղարգության աղթող։ Աջակցին Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը։ Արմենակ Աբրահամյան ի ցավակցությունը հայտնել Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Մոսկվայի մեջ կատարված ահաբեկչության գաբակցությամբ։ Մեծարկով Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին խորհրդավ դեկացան կեսգիշերի Մոսկվայի գրոկոս հոլին մեջ տեղի ունեցած ահաբեկչության մասին։ Ընդունեցան գեղ ցավակցություններս։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը խստիկ դատաբարդե ահաբեկչության ցանկացած դրսևորում։ Եկած է ժամանակը համատեղ Եվանզիջում գործողություններով արմատախին ընելու արդի ժամանակներով, ասմեց Չարիքը։ Վստահ եմ, որ կարևի ամեն հնարավորը բացահայտելու և պատասխանատվության ենթարկելու ահաբեկչության բոլոր կազմակերպիչներուն։ Փոխանցեք խնդրեմ գարեկցանքի խոսքեր զոհվածներու, հարազատներու և մտերիմներուն, իսկ վիրավորներուն կցանկնանք շուտապույտ ապաքինում։ Կվշտակցենք ձեր և բոլոր Ռուսաստանի Թաշնության քաղաքացիներու հետ։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան։ Արմենակ Աբրահամյանի ուղերձը արգայվեց Տրամինյան թիմի YouTube-յան էջին վրա։ 23 մարտ տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարների 7-րդ խորհուրդը։ Նիստը կնախագահեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյան։ Նիստի ընթացքը քննարկված Արևմտյան Հայաստանի կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արմենակ Աբրահամյանը անդարձավ Դավշինի մեջ Շնամին գյուղերու հանձնելու վերաբերյալ առողջ լուրերուն և հայտնեց Արևմտյան Հայաստանի դիրքորոշումը։ Նիստին ընթացքը կառավարության անդամները առաջարկեցին նախագծը, որոնց առաջիկայում Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայանը կանդրադառնա։ 23 մարտ տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին Արմենու Իսահակյանի ելույթը։ Անի խոսքի մեջ անդարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության շաբաթվա ցուցադրին։ Խոսնակի ելույթի մեջ նշեց, որ քանի մահամիս ծանր հիվանդության դեմ եկա դեպայքային յետք 91 տարեկան հասակը մահացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանին հայրը Ստեփան Մարկոսյանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Իսահակյանի ելույթը կրնակի դիլվեստրամնյա TV-ին YouTube-յան ալիքը։ Փռնազատված Արցախի Մարտակերտի շրջանի Գետավան գյուղի մեջ փակվի կոմևոտչացված է Գետավան գյուղի ինքնապաշտպանության համար զոհված գետանացի ազատամարտիկների հիշատակին կանգնեցված հուշարձանի պատին ամրացված հուշադախտակները։ Գետավանի հուշարձանը պաշտոնապես փակված է 2016-ին։ Հուշարձանի կենտրոնը տեղադրված է քանդակակործ պարազդատ Համբարձումյանի գերդաս խաչքարը, որը ևս ոչնչացված է։ Հայկը համանենք նշել, որ ազգվարպետի նման օրինակ միակ աշխատանքը չէ Արցախի մեջ։ Թուրխաչերը կամ սահմանային խաչերը վարազդատ Համբարձումյանի նախաձեռնությամբ հաստատական պատերազմի յետք սկսան տեղադրվել Արցախի պահպանական գոտիներու մեջ, սահմանները ցույց տալու և հաղթանակը խորհրդանշելու համար, յետքը ընդառաջում կդան ինչպես Արցախի մեջ, այնպես էլ Հայաստանի մեջ։ Արդարադատության միջազգային թատանը հաստատած է, որ փռնազատված տարածքների մեջ գործող օրենքները ներառում մշակութային արժեքներով պաշտպանության դրույթները, ձեռք են բերված միջազգային սովորույթային իրավունքի կարգավիճակ, այսինքն կգործեն որպես համընդհանուր և անշրջանցելի կանոն և պատադիր են բոլոր պետություններու համար։ Կարևոր է նշել, որ խաչքարը թիրախավորումը հատկապես արգելված գործողությունը և կհամարվի ծանր հանցագործությունը ուղղված ողջ մարդկությանը, քանզի հայկական խաչքարերու արվեստը խաչքարերի խորհրդապաշտությունը և վարպետությունը 2010-ին ընդգրկված է ՅՈՒՆՈՍԿՕ-ի կողմէն 2003 թվականը ընդունված ոչնութական մշակութային ժառանգության ցանկի մեջ և կհամարվի համարդգային արժեք։ Խաչքարային մշակույթը լրացուցիչ պաշտպանություն ունի նաև պատերազմի ժամանակ և ատկե ետք համաձայն զինված հակամարտությունների ատեղ մշակութային արժեքների պաշտպանության մասին ՀԱԿ-ի 1974 թվական համաձայնագրի լրացուցիչ և 1999 թվական ընդունված երկրորդ արձանագրության ազգզբունքներու խաչքարային ողջ մշակույթն ունի ուժեղացած պաշտպանություն և ատոր հասցված ցանկացած վնաս համաձայն արձանագրության 15-րդ հոդվածի ԱԿ-ի լուրջ խախտում է, որը որպես ռազմական հանցագործություն կրնա հետապնդի միջազգային դատաներու մեջ։ Բոլսայի կոմպոզիտոր Տիգնան Չուխաչյանի արշակ երկրորդ օպերայի իրադարձությունները կծավալվին Հայաստանի թագավորության մեջ 365 թվականին։ Պատերազմի մեջ հաղթանակած թագավոր արշակ երկրորդ կվերադառնա մայրաքաղաք Արմավիր, սակայն սեփական թագավորության մեջ կբախվի անկարգություններով։ Օպերայի ներգրավումը, որը երբեք չի բեմադրված կոմպոզիտորի կենդանության նորոգ առաջին անգամ բնօրինակով, իտալերենով և ամբողջությամբ ներկայացվեց Երևանի մեջ։
Ներկայացման առաջին խաղը դեր ունեցավ 22 մարտ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի մեջ։ Արշակերտը կսիրի իր հայրենիքը գերազանցի անձնական ուժեղ Հայաստան ստեղծելու մասին, սակայն պիրտ ու տաժան, թե հոր, թե եղբոր, թե գնոշ, թե եղբոր նշանածին հանդեպ։ Արշակերտի հինգերորդը կերտած է Արման Առաքելյան, նա տանել առաջին մեծ թեյն է, մինչ արշակերտ օպերան հանդես եկած Կարմեն, Անուշ և այլ ներկայացումներու մեջ։ Գսեր համար մեծ պատիվ է, ինչպես նաև շատ պարտավորեցնող այս ներկայացման մեջ արշակերտի առաջին կատարողը Լալը։ Ներկայացումն անցավ բազմամարդ թալիճին մեջ, հանդիսատեսը, որ շարքը շատ էին և հասուն սերնդու ներկայացուցիչներ և երիտասարդներ բուրըն ծափահարություններով, բրավոն վանկարկումներով ճանապարհեցին արտիստներուն, որոնք ոգևորված էին և հուզված։ Հայաստանի շախմատի տղամարդոս թիմի նախկին առաջատար Լևոն Արոնյանով այժմ հանդես կգա Ամերիկայի Միացյալ Նահանգների թրոշի ներքո, դարձած Ամերիկայի գավաթի խաղարկության հաղթող։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենթ Լուիս քաղաքի մեջ գրացած գավաթի խաղարկության մեջ Արոնյան սուպեր եզրափակիչը մրցած է Ուելսի Սոյին հետ։ Արոնյան առավելության է հասած 2.5 հաշվով։ Շատ ուրախ եմ ԱՄՆ գավաթի խաղարկության ատեն հաղթելու համար, շատ հոգնած եմ, բայց կոհեմ։ Շնորհակալություն բլաժակության համար, սոցցանցերի էջերով վրա գրած է Արոնյան։ Արևմտյան Հայաստանի հեռուստագանը հավատարի մնալով իր սկզբունքներով և հրեշտադիտողը կշարունակեր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մի հեռուստագան ինքնագովազդով չի զբաղվել, անհրաժեշտ միջոցով հերարցակվել գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմության, ներկայ և ապագան վերաբերող քաղաքական և այլ ինտերտեքստերով, ինչպես նանդաբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ և հասանելիքով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին կառավարության ազգային ժողովի և մյուս կառույցներով քաղաքական ցուցարարը։ Ձելի հայրենակիցներ, ձերաջարդության մեր հերոստականի հնարավորությունն ալավելի կնլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Նորա ավարտին կուն կնդրին երգ Զարթնի Լաո։ Մացեք բարյավ։ Ուժան ասկար